Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Երևանում ժամը 13-ն է, Շանթ հեռուստաընկերության եթերում շարունակում ենք ներկայացնել օրվա լրատվությունը, բարի կեսօր։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում ընթանում են ձևավորման աշխատանքները, խորհրդարանում աշխատում է իմ գործընկեր Վահագն Հակոբյանը, նա այս պահին կապի մեջ է։ Վահագն, ինչ նորություններ կան և ինչ է նախատեսված այսօրվա օրակարգով։ Նարինա, ասեմ, որ խորհրդարանում այսօրվա հիմնական միջոցառումները հանձնաժողովների վերջնական ձևավորումներն են, արդեն 3 հանձնաժողով իրենց առաջին իստերը գումարել են, իսկ հանձնաժողովների օրակարգային հիմնական հարցերը վերաբերում է հանձնաժողովի նախագահի տեղակալների ընտրությանը եւ աշխատակարգերի հաստատման։ Արդեն տեղի է ունեցել տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի առաջին նիստը, որի ժամանակ հանձնաժողովի նախագահի տեղակալ են ընտրել Հովանես Աղազարյանին իմ քայլը խմբակցությունից, տեղի ունեցել տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, բնապահպանության եւ գյուղատնտեսության մշտական հանձնաժողովի առաջին նիստը, այդ հանձնաժողովն էլ ընտրեց իր նախագահի, հանձնաժողովի նախագահի տեղակալին եւ տեղակալ ընտրվեց Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Սերգեյ Բագրատյանը եւ քիչ առաջ էլ ավարտվեց արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի առաջին նիստը, այդ հանձնաժողովում էլ նախագահի տեղակալը ընտրվեց իմ քայլը խմբակցությունից Հովանես Իգիթյանը։ Ինչպես արդեն նշեցի, հանձնաժողովները նաև իրենց աշխատակարգերը հաստատեցին եւ ըստ այդ աշխատակարգել հաստատված աշխատակարգեր կարգերերի էլ այսօդ կշարունակեն իրենց գործունեությունը, սակայն հիմնական դերևս հիմնական հարցադրումները, որ հնչում են հանձնաժողովների նիստերից դուրս, դրանք վերաբերում են կառավարության ծրագրին եւ կառավարության կառուցվածքային փոփոխությունների նախագծին։ Այդ հարցերի շուրջ մենք զրուցել ենք տնտեսական հարցերի հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանի հետ, քանի որ այս կառավարության ծրագիրն առանձնանում է նրանով, որ գործադիրը ասաց, որ այս կառավարության ծրագրով սկիզբ էր դրվում տնտեսական հեղափոխության, մենք հանձնաժողովի նախագահից հետաքրքրվեցինք, արդյոք սա այն ծրագիրն է, որով որ կարող է սկիզբ դրվել տնտեսական հեղափոխության, քանի որ կան շատ դիտարկումներ ընդդիմադիր դաշտից, որ այստեղ այս ծրագրում բացակայում են թվերը։ Ինչինի պատասխան Պապկեն Թունյանն ասաց, որ համաձայն է, որ թվերը քիչ են, սակայն կարելի էր ավելի շատ թվային թիրախներ վերցնել, սակայն այն թիրախները, որ առկա են, դրանք էլ բավարար են, որպեսզի դրանով, այսպես ասած, տնտեսական հեղափոխություն իրականացվի, իր խոսքով հիմնական թիրախները վերցված են, օրինակ դա տնտեսական աճն է, որը նախատեսված է առնվազն 5% տնտեսական աճ, այսինքն առնվազն ցածր շեմն են վերցրել 5% եւ բարձր շեմ, թե որքան կլինի առավելագույն տնտեսական աճը, դրա համար որևէ թիվ տոկոս չեն սահմանել, նաեւ կարևոր թիրախի աղքատության կրճատումը 5 տարիների ընթացքում 10%, իսկ գործազրկության կրճատումը 5%, ասած հիմնական թիրախները ամենայն դեպս կառավարության ծրագրում առկա են։ Սակայն իր բնորոշմամբ դժվարացավ հակերժ բնորոշել, թե ինչպիսին է կառավարության ծրագիրը, ամենայն դեպս ասաց, որ իր կարծիքով սա իրատեսական, սակայն զգուշավոր ծրագիր է։ Այս թեմայով մենք զրուցել ենք նաև տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, բնապահպանության եւ գյուղատնտեսության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ իմ քայլի խմբակցության անդամ Վարազդատ Կարապետյանի հետ, քանի որ պարոն Կարապետյանը խոսեց իրենց հանձնաժողովների, հանձնաժողովի առաջիկա անելիքների մասին եւ մատնանշեց գյուղատնտեսությունում առկա մի շարք խնդիրներ, այդ ես հետաքրքրվեցի, արդյոք քանի որ դուք նշում եք խնդիրներ, որ առկա են գյուղատնտեսությունում, արդյոք այդ ֆոնին արդյունավետ կլինի գյուղատնտեսության նախարարության օպտիմալացումը, քանի որ գյուղատնտեսության նախարարությունը պետք է միացվի էկոնոմիկայի նախարարությանը եւ դառնա մեկ նախարարության, քանի որ այս պահին մենք հնարավորություն ունենք դիտելու այդ հարցի պատասխանը, ինչինի պատասխան ասաց Վարազդատ Կարապետյանը, ես առաջարկում եմ դիտենք նոր շարունակենք։
նախարարությունների հիմնական գործառույթը քաղաքականություն մշակելն է։ Այսինքն նախարարությունը ինքը երբևէ չի կարող գնալ եւ ինչ որ գործողություններ իրականացնել, օրինակ մարդկանցը ջուր տալ։ Նախարարությունը պետք է մշակի քաղաքականություն, որի հիման վրա իրականացնող մարմինները կսկսեն աշխատել ավելի արդյունավետ։ Կամ մենք ավելի արդյունավետ աջակցություն կցուցաբերենք, կամ կկարգավորենք էներգետիկ ոլորտը ավելի արդյունավետ ելնելով քաղաքականության վրա։ Հիմա դա մենք անունը կդնենք առանձին նախարարություն, թե անունը կդնենք վարչություն, թե կդնենք բաժին կառավարության աշխատակազմում, բացարձակ էական չի։ Էականը, թե այդ պրոֆեսիոնալների խումբը, ովքեր քաղաքականության մշակողներ են, ինչպես են մշակելու քաղաքականությունը եւ մենք որպես հանրություն ինչպես ենք քաղաքականության մշակման գործընթացը վերահսկելու եւ մասնակցելու այդ գործընթացին։ Այսինքն մենք հիմի պետք չի շատ կենտրոնանանք, թե որն է առանձին նախարարություն, որն է բաժին, որն է ինչ-որ նախարարության ստրուկտուրայով, այլ ավելի շատ պետք է կենտրոնանանք, ինչպես մասնակցենք քաղաքականության մշակմանը, ինչպես վերահսկենք քաղաքականության իրականացման գործընթացը եւ էներգետիկ ենթակառուցվածքների մասով, չէ՞ որ դրանք ենթակառուցվածքների մասին է ընդհանրապես խոսքը եւ որոշումը կայացված է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության, այսինքն բոլոր ենթակառուցվածքների միավորումը մեկ նախարարության մեջ, ինչ որ իմաստով նաեւ դրամաբանական է։ Գյուղատնտեսության մասով իհարկե շատ են դեմ արտահայտվող մարդիկ եւ միավորում ներագրարային եւ գյուղատնտեսական դաշինքը անընդհատ բացասում են այս հարցը, բայց կրկին մենք էական չի ինչ ենք դնում անունը եւ ինչ կարգավիճակ ենք տալիս, էական է թե ինչ քաղաքականություն մենք կմշակենք այդ ուղղությամբ։ Նարի ասեմ, որ այս թեմային անդրադարձավ նաև տնտեսական հարցերի միջտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը, հենց մասնավորապես գյուղատնտեսության միավորումը էկոնոմիկայի նախարարությանը հարցին, ասաց, որ իր կարծիքով որպես տնտեսագետ այդքան էլ ճիշտ չէ գյուղատնտեսության նախարարությունը միավորել էկոնոմիկայի նախարարության հետ, սակայն ավելացրեց, որ կարծում է, որ ամեն ցանկացած փոփոխություն ունի իր հիմնավորումը, երբ որ գործադիր մարմինը կառավարության կառուցվածքային փոփոխությունների մասին նախագիծը բերի արդեն խորհրդարան, այդ ժամանակ իրենք իրենց հարցադրումներն ու դիտարկումները կհնչեցնեն եւ այդ ժամանակ էլ կստանան իրենց պատասխանները։ Այսքանը կառավարության ծրագրի եւ կառուցվածքային փոփոխությունների մասին, ինչ վերաբերում է հանձնաժողովների նիստերին, այսօր դեռևս երկու հանձնաժողովների նիստ էլ նախատեսված է, դրանք ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն ու եւ պաշտպանության եւ ավանդագության հարցերի մշտական հանձնաժողովներն են։ Այդ հանձնաժողովներում եւս կընտրեն նախագահի տեղակալներ եւ իրենց աշխատակարգը կհաստատեն, այդքանով արդեն կստացվի, որ բոլոր հանձնաժողովները վերջնական տեսքի են բերված, քանի որ անցած շաբաթ կային էլի հանձնաժողովներ, որոնք եւս նիստեր էին արել եւ ընտրել իրենց նախագահի տեղակալներին ու հաստատել աշխատակարգը։ Ես վերջում ավելացնեմ միայն, որ ընդդիմադիր դաշտից էլ մենք մեր կստանանք նաեւ կառավարության ծրագրի վերաբերյալ նրանց տեսակետները կլսենք մեր հաջորդ թողարկումների ընթացքում արդեն ամբողջությամբ կներկայացնենք։ Այս պահին այսքանը, Նաիրի։ Շնորհակալություն Վահագն, հիշեցնեմ, որ ազգային ժողովից մեզ հետ ուղիղ կապի մեջ էր իմ գործընկեր Վահագն Հակոբյանը։ Կառավարության նիստերի դահլիճում տեղի է ունեցել պետություն համայնք համագործակցության նոր ձևաչափ համաժողովը։ Քիչ անց Շանթ Նյուզի եթերում մենք ուղիղ կապ կհաստատենք գործընկերոջս հետ, որը լուսաբանում է միջոցառումը։ Ինչ մեկնարկը լրագրողները հասցրել են զրուցել Արագածոտնի մարզպետի հետ։ Դավիթ Գևորքյանը անդրադարձել է պարգևավճարների թեմային, նաև խոսել մարզում նկատված չարաշահումների մասին։ Միջին եւ ստորին օղակների համար աշխատավարձը պետք է բարձրանա, որովհետեւ ես հենց հիմա վարորդ եմ քնդրում 80,000 դրամ է վարորդի աշխատավարձը, մարզպետարանի հավաքարի աշխատավարձը 55,000 դրամ է։ Մի հատ այդ հարցերի մասին պետք է խոսա, Ժորժ ջան, 55,000 դրամով երկու հավաքարար 3 հարկանի շենքը կարող է մաքրել թե ոչ։ Ես այդ մարդկանց պարգևավճար տամ թե չէ։ Մասնավոր հատվածում մասնավոր հարգելիներս, տեսեք, ուսուցիչները, մանկապարտեզում դարակները, բոլորի աշխատավարձն ցածր է, բայց ես չեմ կարող բոլորի տեղը պատասխան տամ։ Իսկ նույն դպրոցներում, երբ որ 4 պահակ են պահել տարիներ շարունակ, 5 պահակ են պահել, հարցերին եւ խնամիներին ընդունել են գործի 62 աշակերտով դպրոցը 2 փոխտնօրեն ա ունեցել, 4 պահակ, 5 հավաքարար, այդտեղ են գումարները կորել։ Այդ մասով էլ ուսումնասիրություն անում ենք ու առաջիկայում Արագածոտնի մարզում հանձնաժողով եմ ձևավորելու և դպրոցների կառավարման արդյունավետության հարցով ենք զբաղվելու։
Բազմաթիվ դպրոցներ կան, ուղղակի կոնկրետ առարկայական, որ խոսենք, ուսումնասիրությունը լինելու շատ լուրջ։ Սա շենքային պայմաններից անարդյունավետ տնօրինումը, հա, շենքային պայմանների, երբ 30 հոգու համար նախատեսված դասարանում 6 աշակերտ արդեն 30 տարի գնում դասի։ Կարելի է, չէ՞, տարիների ընթացքում հասկանալ եւ դասարանը կիսել ուղղակի, որ դպրոցը նորմալ ջերուցվել, ջերուցման հետ կապված խնայողություններ ունեն, այդ խնայողությունը պարգևատրել ուսուցչին։ Մարզի հիմնական խնդիրը ես համարում եմ սոցիալ-տնտեսական վիճակի բարելավումը, այդ մասով շատ շուտով շատ մեծ ու հավակնոտ ծրագրեր կունենանք, չեմ ուզում առաջընկնեմ, բայց այս պահին քննարկում է ծրագիր, որը տարածաշրջանի համար, ոչ միայն Հայաստանի, տարածաշրջանի համար բացառիկ ծրագիր է։ Շարունակվում է Արմ TV-ի հավելվածի բաժանորդագրությունը։ HD որակով առաջին հայկական հավելվածը շարունակում է կատարելագործվել եւ զարգանալ։ Հերթական նորամուծությունը համաշխարհային վճարային համակարգի հետ համագործակցության սկիզբն է։ PayPal միջազգային ամենահեղինակավոր ու անվտանգ վճարային համակարգը այսուհետ սպասարկում է նաև Arm TV-ի հավելվածին։ Այս ընթացքում հավելվածի վերաբերյալ բազմաթիվ դրական արձագանքների հետ մենք ստանում ենք նաև օգտատերերի դիտարկումների վրա հիմնված տարատեսակ առաջարկներ, որոնք հաշվի են առնվում հավելվածը մշակող մասնագիտական խմբի կողմից։ Դրանց մի մասը տեղ է գտնում հավելվածի թարմացումներում, սակայն կան օգտատերեր, որոնք դեռ չգիտեն կամ պարզապես միայն լսել են հավելվածի մասին եւ բնականաբար չգիտեն, թե որոնք են Arm TV-ի առավելությունները։ Մեր հաջորդ տեսանյութով կփորձենք ընդհանուր պատկեր կազմել հավելվածի հետ նոր ծանոթացող լսարանի համար, մյուսներին էլ հիշեցնել այդ առավելությունների մասին։ Սկսենք նախ հիշեցումից, թե ինչ է Arm TV-ն ընդհանրապես, որտեղ է հասանել եւ որոնք են նրա առավելությունները։ Arm TV-ը հայկական առաջին օրինական HD որակով ալիքների հավելվածն է, որը հասանելի է ամենուր աշխարհի ցանկացած անկյունում։ Arm TV-ն ունի այսպես կոչվող catch-up-ի, այսինքն նախորդ 3 օրերին հավելվածի ցանկացած ալիքով հեռարձակված ցանկացած հաղորդում դիտելու հնարավորություն։ Կարևորն այստեղ ոչ միայն երորյա հետադարձ դիտման հնարավորությունն է, այլև այն, որ դիտումը ապահովվում է բացառապես նույն որակով, որը եղել է ուղիղ դիտման ժամանակ։ Քեչափի պարագայում այս հնարավորությունը եւս բացառիկ է։ Հավելվածից արդեն օգտվողների մեծ մասը առաջինը հենց այս առավելություններն է թվարկում։ Հետ տալու հնարավորություն դե ունի Arm TV-ը, հեսա։ Հետ ենք տալիս, նայում ենք։ Ճիշտն ասած, ընկերներից միջոցով եմ տեղեկացել։ Միշտ պետք է լինում ինչ-որ ձև նորություններից հետ չմնալ։ Շատ օգտակար հավելված է։ Մոբայլը կարելի է այս ճանապարհին շուտով գնալուց հասարակական տրանսպորտում թե կուզնայել։ Հեռախոսի մեջ ունենք ու կարող ենք միշտ դիտել։ Ոչ թե կախվածություն լինի, որ գնանք տանը դիտենք, այլ նաև ինչ որ փողոցում կամ ինչ որտեղ սպասելիս։ Ինձ հարմար է, դրսում ավելի շատ եմ լինում, քան տանը։ Հավելվածը մոտ 1 տարի թեստային փուլում էր եւ անվճար էր օգտատերերի համար, իսկ 2018-ի դեկտեմբերի 20-ից դարձավ բաժանորդագրությամբ։ Ակնհայտ ու պարզ է, որ անընդհատ զարգացման պարագայում հավելվածը չէր կարող անընդհատ լինել անվճար։ Սա ոչ միայն հավելվածի որակը էլ ավելի բարելավելուն, այլև բովանդակությունը ընդլայնելուն ու զարգանալուն ուղղվածքա էր։ Հենց որակն ու բովանդակությունն են, որ հավելվածը դարձրեցին պահանջված նաեւ Հայաստանից դուրս։ Առաջնայում էինք Արբանյակի միջոցով, իսկ հիմա Arm TV-ը հեշտացրել է խնդիրը։ Հրաշալի է, հիմա այսպես կոչված մեծ բութ մատի դարաշրջանում, երբ շատերն օգտվում են համացանցից ու բազմատեսակ հավելվածներից, սա շատ հարմար միջոց է։ Շատ ուրախ եմ, որ կա Arm TV-ը, որտեղ համախմբված են բոլոր հայկական հաղորդումները եւ միշտ ինձ հետ է իմ գրպանում։ Մենք կարող ենք ունենալ մեր հեռախոսների մեջ եւ ձեռքի մի քանի հպումով ավելի տեղեկացված լինել։ Հավելվածն ունի այժմ 4 համապետական եւ 4 մասնագիտացված ալիքներ. Շանթ պրեմիում, Շանթ մյուզիկ, Շանթ սերիալ, Շանթ նյուզ։ Եվս 2 մասնագիտական ալիքների մշակումը արդեն մոտ է ավարտին։ Այս ալիքների բովանդակությունը նույնպես բացառիկ է հայկական բազմաժանր անվտանգ օրինական լինելու տեսանկյունից։ Հիշեցնենք նաեւ, որ միայն համապետական ալիքների բաժանորդների համար հավելվածը մնացել եւ միշտ կմնա անվճար։ Դեկտեմբերի 20-ից սկսած, երբ սկսվեց բաժանորդագրությունը, Arm TV-ը սահմանեց բացարձակ ռեկորդներ։ Տևական ժամանակ App Store-ի եւ Play Market-ի հայկական տիրույթում Arm TV-ը ամենաբարձր տրենդային դիրքերում էր։ Այլ կերպ ասած, այդ ընթացքում այն ամենաշատ որոնված եւ ամենաշատ ներբեռնված հավելվածն էր եւ առաջ էր անցել այնպիսի հսկաներից, ինչպիսիք են Facebook-ը, Messenger-ը, Viber-ը, Snapchat-ը։ Բաժանորդագրման գործընթացը նաեւ սփյուռքում է մեծ թափ ստանում։ Ոմանց համար այն դեռ նորություն է ու
հնչել է անակնկալ, մյուսների համար էլ արդեն մի քանի ամիս է տեղեկացված լինելու և եթերային որակյալ ու բովանդակային նյութ ապահովող գործիք է։ Բոլոր հեռուստալիքները ձեր ափի մեջ շատ հարմար արագ օգտագործվող բարձր որակի։ Շատ հեշտ է գործածելը, շատ գրուն է։ Աստեղյան երկերը կընտրեմ, հայկական, մշակութային լուրերը գնայեմ և պոլիտիկ լուրերը դառնեմ աստեղյան։ Մենք կտրնանք գտնվել Հայաստանի վերջին իրադարձություններում, դերեկանալ լուրերուն, քաղաքական, դնդեսական, ի միջայլոց այս մեկը օգտագործել շատ հյուն է, շատ հեշտ է։ Այն միջոցներից մեկը, որ ինձ շատ օգնեց այս շրջանում, դա ARM TV-ս HD channel-ն էր, որի application-ը ես ունեի հեռախոսիս մեջ։ Իրականության մեջ այս application-ը ես եթե քրխակ մգար քրխուսի լայվ ակրուս քրխակս վիդի բարձրացնեի, ատքեմ, որ հետաքրքրական և շատ գեղեցիկ քայլեր կամ մեջը, որ այսօր չես տեսնել ուրիշ application-ներ մասին, ասիկա շահագործություն չէ, ասիկա իրականություն։ Հիմա հերթական ձեռքբերման մասին։ Ավելացել է բաժանորդագրվողների համար վճարումների ևս մեկ եղանակ։ Խոսքը PayPal խոշորագույն էլեկտրոնային վճարման համակարգի մասին է, որը թույլ է տալիս կատարել առցանց վճարումներ։ Ավելի քան 200 երկրներում ու 25 ազգային արժույթներով աշխատող համակարգի կարևորագույն առանձնահատկությունն այն է, որ այն ամենաբարձր մակարդակով երաշխավորում է գործարքի անվտանգությունը։ Վերջում հիշեցնենք, որ Harm TV-ը ոչ միայն սմարթֆոնների, թաբերի ու այլ խելացի սարքերի, այլև հեռուստացույցների Smart TV-ների համար հավելված է։ Samsung Magnish-ի հեռուստացույցների համար արդեն շուրջ 1 ամիս է հավելվածը հասանելի է եւ օգտագործվում է բաժանորդագրված շատ օգտատերերի կողմից, իսկ մյուս հեռուստացույցների համար հավելվածների սպասենք շատ մոտ ապագայում։ Արտակ Հովանեսյան, Horizon։ Հիշեցնեմ, որ Arm TV-ի հնարավորություններին մանրամասն ծանոթանալու և դրանից օգտվելու համար անհրաժեշտ է այցելել armtvs.com պաշտոնական կայք և հետևելով առաջարկվող պարսկայլերին գրանցվել ու բաժանորդագրվել։ Աբովյանի Պարտեզ ռեստորանի զինված միջադեպում նոր զարգացումներ կան։ Գիշերը Երևանի համալսարանական հիվանդանոցում մահացել է Աբովյան քաղաքի բնակիչ 21-ամյա Ջիվան Հարությունյանը։ Նա ԱԲՇ հաստատություն է տեղափոխվել հունվարի 29-ին ռեստորանի տարածքի զինված միջադեպի հետևանքով։ Ջիվան Հարությունյանը նախկին պատգամավոր Պարտեզ ռեստորանի սեփականատեր Մելիք Մանուկյանի ազգականն է։ Հիշեցնեմ, որ միջադեպից հետո ևս մեկ զոհ է եղել։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե ինչ ենք ներկայացնելու վարկյաններանց Շանթ Նյուզի եթերում։ Կառավարության նիստերի դահլիճում տեղի է ունեցել պետություն համայնք համագործակցության նոր ձևաչափ համաժողովը, մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պարախումբ, որը փոխում է հաշմանդամություն ունեցող մարդկանց նկատմամբ աշխարհի վերաբերմունքը, BBC-ի անդրադարձը Հայաստանի մշակույթին։ Իմ զարգացումներ են հնարավոր Արցախի հիմնախնդրի շուրջ, թեմային հեռանկարի տաղավարում կանդրադառնա Արցախի նախկին արտգոսնախարար Արման Մելիքյանը։ Այս թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, որին կարող եք հետևել Arm TV-ի հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն է։